Երուսաղեմի քաղաքապետարանը պահանջում է, որ հայոց պատրիարքարանը վճարի երկար տարիների կուտակած հարկերը։ Պատրիարքարանն ընդդիմանում է. Երուսաղեմում հոգևոր ոչ մի կառույց տարիների ընթացքում հարկ վճարելու պարտավորություն չի ունեցել։ Այստեղ տեղում Սուրբ Երկրում հին ավանդություն կա բոլոր իշխանություններից։ Բոլոր իշխանությունները ազատել են եկեղեցիները, իմասնավորի հայ եկեղեցին, որևէ տեսակ թուրքերից։ Եվ հայոց պատրիարքարանը, եւ հույն ուղղափառ պատրիարքարանը, եւ լատին պատրիարքարանը, որտեղ դրանք կատարում են բարոյական առաքելություն, դպրոցներ են պահում, հիվանդանոցներ ունեն։ Իրավիճակն այնքան էլ արվել եւ ճնշումն ավելացել հայոց պատրիարքարանի վրա, որ Երուսաղեմի հայոց պատրիարք Տեր Նուրհան arczepiskopos Մանուկյանը նամակ է գրել Իսրայելի վարչապետին։ Այստեղ պատրիարք հայրը հորդորել էր վարչապետին միջամտել եւ դադարեցնել պատրիարքության դեմ ձեռնարկած քաղաքապետարանի գործողությունները։ Հայոց պատրիարքարանի ներկայացուցիչները իմասնավորի Կոջուն եպիսկոպոս Բաղդասարյանը, որ կալվածոց տեսուչն է, ժամանակին հազանգեց բոլորին, նախևառաջ միաբանությունը տեղեկացավ, որ դա անընդունելի է։ Արմոնա է կոչվում այդ турքը, որը քաղաքապետարանը պահանջում էր հայոց պատրիարքարանից, որտեղ մենք շատ հին ժամանակներից դա Դուրյանաշեն է կոչվում այդ թաղամասը, որ հիմիկվա արևմտյան Երուսաղեմում է։ Նրանք պահանջում էին այդ Արմոնա կոչված турքը։ Համայնքային վիճելի հարկային պարտքի հայցով պատրիարքարանը դիմել էր դատարան, դատական նիստը հետաձգվել է հայր Էմանուել Վարդապետ Աթաջանյանի փոխանցմամբ եղանակի պատճառով։ Եթե դատարանը մերժի պատրիարքարանի բողոքը, քաղաքապետարանը կբռնագրավի եւ աճուրդի կհանի հայկական եկեղեցիների ունեցվածքը, որը պատրիարքարանի սեփականությունն է դարերով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։